Բարեցեց սիրելի հայրենակիցներ, արդեն կարունը մոտ է, և ինչպես կարնան ծաղիկները կսկսին ծաղգիլ և պացվիլ, գերևավոր Արեմտյան Հայաստանի իրավունքներու և ծալքերու վերապերյալ իրագանություններն ալ մեկը մույսին ետևեն կսկսին պացվիլ կարնան ծաղիկներու նման։ Այսօր ես բիդանդրատարնամ պեդրվար 8-ին շատ կարևոր անցութարցի մասին, որ դեղի ունեցավ այսպես կոչված այսօրվա Թուրքիայի ներս, որու մասին գերևա, որ եգող ամիսներուն շատ պան բիդի խոսինք։ Խոսկը սուղված է հարգ է պոլոր մեր հայության, դարակիր հայության, Արևմտյան Հայաստանի հայության և ընդհանրապես բոլոր հայության, բայց հատկապես կուզեմ ուշադրությունը հրավիրել մեր Արևմտյան Հայաստանի ներս բնակող հայության ուշադրությունը։ Ուրեմն, 8 փետրվարին այսօրվա Թուրքիո իշխանությունները ինչ-որ արդոնեցին, որ քաղաքացիական կոդերու, թիվերու նշանակությունը բացադրվի, բացահայտվի, այդտեղ ինչ-որ 1-2-3 թիվերով սկսող ազգային թիվեր կան, որտեղ թիվ 2-ով սկսողը կնշանակե ծագումով հայ է, այսինքն Թուրքիո քաղաքացին, ով որ կգրե ազգային թիվ, որ կսկսի 2 թիվով, ուրեմն իր ծագումը հայ է, չնայած թե այսօր անունը փոխված է, գրոնը փոխված է, չգիտեմ ինչը փոխված է, իսլամացած է, քրդացած է, կապ չունի, կարևորը ծագումով հայ է։ Եվ արդեն այս իրողությունը իր սկսած օրեն շատ մեծ ընդցում հարաճացուց Թուրքիայի ներս, շատ մը մարդիկ, ովքեր գարձեին, որ իրենք թուրք են, ասկային թուրք են, ինչ-որ կորշ կայլի ծեղեն են, անգարձ կպացայդվի, որ չէ ատպես չեր, իրենք հայ են, կամ հույն են, կամ ասորի են, բայց հատկապես մեզ կետակրքրե հայկական ծագում ունեցող Թուրքիո քաղաքացիները։ Առաջին իսկ օրեն ինտերնետի այդ գայքը արդեն անգում ունեցավ, որքան որ շատ այցելուներ կային, ուղղակի ներխուժում կար այդ գայքի վրա, բոլոր քաղաքացիները կուզեին իմանալ իրենց արմատներու մասին, և շուտով գայքը անգում ունեցավ, ամսու 14-ին, այսին 6 օր հետո ետ վերականգնվեցավ գայքը, բայց այս անգամ այդտեղ անհասանելի գտարնային Թուրքիո հայտնի թեմքերու անունները, Խակահե, Գուսակցաբեդ է, Նախարար է, այս է այն է, հայտնի թեմքերը, որպեսի քաղաքական օրեն այս պատրվակով, որ չի շահագործվի։ Մեզ չի հետաքրքրեր այդ մանրամասնությունները, մեզ հետաքրքրե այսօր, որ մեր հարազատ ազգի զավակները, մեր հայրենագիցները, որ մինչև այսօր գաբրին Արևմտյան Հայաստանի տարածքները ներս, այսօր արդեն իրենք կրնան բացահայտորեն իրենք հայտնվել որպես հայ, այդ տեղեկությունը այլ ևս քաղնիկ չէ։ Ուրեմն խոսքը սուղելով մեր հարազատներուն, հարազատներ, ճակատնիդ վեր, թեպի արևին ուղած, այսօրվան ամթին դուք կրնաք հայտարարել ձեր հայ հայկական ծագում ունենալը, անգամ թե ինչ է այսօրվա ձեր գրոնը։ Արևմտյան Հայաստանի պետական պաշտոնական գեցվածքը հետևյալն է, մեզ համար հայն է հայը, չնայած թե ինչ գրոնի հետևորդ է, անանք որ իսլամացած հայը մեզ համար հայ է, լիարժեք հայ է, ոչ երկրորդական, ոչ երրորդական, մեր մոտ չգա, կամ հայ ես, կամ հայ չես, եթե հայ ես, հայ ես, ճակատդ բարձր։ Գրոնը
յուրաքանչյուրի նախընտրությունն է, ինչ ձևով անցմը գուզե ծանոթանալ կամ երկրբակել դիեզերքի ուժերը, աստծո, ամեն մեկը տեսակ մը կանվանի, այդ իր անձնական ազատությունն է, գապ չունի հայ ըլլալ կամ չլալու հետ։ Ինչպես պիտի մեջբերեմ Վասկեն առաջինի արտահայտությունը, անգամ այդպես արտահայտություն ունեցավ, այսօր վիդեոներով գա, ոչ թե, այսինքն, չհասանելի նյութ չէ, վիդեոյով գա YouTube-ի վրա, ուր Վասկեն առաջինը գսե, կխոսի հայ ազգի մասին և կխոսի հայ ազգի հազարավոր դարիներ արմատներ ունեցող մշակույթի և պատմության մասին, ոչ թե միայն 2000 տարվա պատմություն, հազարավոր դարիներ. Անանք, որ մեր հայրենագիցները, Արևմտյան Հայաստանի ներս ապրող, հպարտ պետք է հասկան իրենց հայը լալով, և ուրիշ ոչ մեկ բան, ական չգախեն, ական չդան այդ անպատասխանատու հայտարարություններուն, որոնք հայությունը կգաբեն ինչ-որ գրոնի հետ, որ օրինակ, ով որ քրիստոնյա չէ, հայ չէ, այդպես բանկոյություն չունի։ Հայը դասնյակ հազարավոր դարիներու մարդ է և իր ինքնությունը գստանա իր փնիգութենեն, իր հողի վրա հազարավոր դասնյակ հազար դարիներ ապրելով, ինչը ոչ, ինքը ոչ եկվոր է, ոչ ինչ-որ հարաճացած է ուրիշ մեկ ասկ է, ինքը այն օրվան է, որ քոյություն ունեցած է, քոյություն ունեցած է այդ իր հողի վրա։ Եվ ընդհակառակը մեր Արևմտյան Հայաստանի հայրենագիցները, որ այսօր կարող է դարբեր գրոնի հետևորդներ լինեն, ողջունելի է իրենց հողի վրա մնալը, իրենց պահպանելը այդ փնիգությունը պահպանելը, հողի վրա մնալը ամբողջ բոլոր վտանգներու և անդանելի պայմաններու թիմադրելով։ Ուրեմն, այսօր արդեն քաղնիկ չէ, թե ով է հայը Թուրքիայի ներս, այսօրվա ներգա Թուրքիայի ներս, և այստեղ ես պիտի ցանկանամ պաշտոնական հայտարարությունն եմ, այն ներգա Թուրքիո քաղաքացին, որու դոմարային ազգային TV, այսինքն սկիզբը երկուն գա, այսինքն արմատներով հայ է, այն իրավունք ունի լիարժեք օրեն Արևմտյան Հայաստանի 19 հունվար 1920 Վերսայի վեհաժողովի ընթացքին միջազգային ճանաչում ունեցող հայկական պետության քաղաքացին դառնալու։ Բոլոր Թուրքիո քաղաքացիները, ովքեր հայկական արմատներ ունին և այսօր արդեն բացահայտված է, ինտերնետի վրա հասանելի է բոլորին համար, այլևս քաղնիկ չէ, անոնք բոլորը իրավունք ունին դառնալ Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը թիմելու և ստանալու։ Լիարժեք քաղաքացիություն, առանց ոչ մեկ խդրանքի։ Ուրեմն, այս մեկ պաշտոնական գեցվածքն էլ ես բացադրեմ։ Կա քաղաքացին և կա հայը։ Արևմտյան Հայաստանի մեջ կարող է լա քաղաքացի, բայց ոչ հայ, օրինակ հույներ կան, որոնք այսօր արդեն թիմած են և ստացած են Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն, կան ասորիներ և կան այլեր։ Ուրեմն, մեր մոտ նույնը չէ այն ինչ, որ այսօրվա Թուրքիո սահմանադրության մեջ հաստատված է, այսօր Թուրքիո մեջ, ով որ Թուրքիո քաղաքացիությունի թուրք է գսեն, չէ, այդպես չէ, այսօր արդեն բացահայտվեցա, որ թուրք չեն, ոչ անպայմանորեն։ Ուրեմն, քաղաքացին մեկ բան է, հայ ըլլալը ուրիշ բան է, այսօր մենք կխոսենք հայերու մասին, ով որ հայ է, անգախ իր գրոնեն, ան հայ է, ու վերջ։ Ուրեմն, բոլորին մենք կհորդորենք թիմել Արևմտյան Հայաստանի քաղաքացիության
մեր հարազատները, եթե դագավին զգուշություններու հարց կա Արևմտյան Հայաստանի տարածքներեն ներս, մենք առաջարկենք խմբային թիմ ունենք, ողջ քյուղը, եթե արմատներով հայ են, ունեցեք ձեր ներկայացուցիչը, ձեր ներկայացուցի միջոցով մեզ թիմումը ուղարկեք, կարող է անձամբ, եկեք իմ հետ հանդիպեցեք, այդ թիմումը ներդրեք, գաբը մենք կգտնենք, հոգնի ենք, բայց որոշում կայացուցեք, ստացեք Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը, այդ ձեզ և մեզ շատ պիտոքն է։ Մենք այսօր արդեն պետք է բարձրացնենք, նույնիսկ Արևմտյան Հայաստանի ներս, ով որ հայ է, հայ է, քանի որ վերջը վերջո այդ հայը այսօր բռնազավթված, կրավված հայ մնե, իր հողը կրավված, ինքնալ կրավված, ինքը գաբրի այսօր իր ասկութենեն, իր բաբենական հողին վրա, իր ասկութենեն օդար, ուժի մը գողմեն կրավված է ինքը։ Սա լահայի օրենքներու մեջ ամրապնդված է, թե ինչ կնշանակե կրավված հող, կնշանակե այն հողը, որու վրա գաբրի իր բնիկ ժողովուրդը, այսօր գտնվի օդար ուժի մը, ընդհանրապես զենքի ուժով դիրաբերության տակ։ Ուրեմն, երբ որ Արևմտյան Հայաստանի տարածքներու մեջ, այսօր Թուրքիա կոչված այդ տարածքներու վրա հայը կբացահայտի իր ինքնությունը, արդեն ինքը ինքնաբերաբար կդառնա կրավված հողի քաղաքացի, բնակիչ, և այդտեղ արդեն իր իրավունքները միջազգային օրենքով շատ հստակ են։ Լրիվ դարբեր է իրավիճակը։ Սուդը, գսեն, սուդի բարանը երկար չէ։ Սուդով, սուդի վրա հիմնված բեդություն չի գրնար հավերժ ապրիլ։ Չի գրնար։ Այսօր արդեն կբացահայտվին ամեն ինչ, և հիմա խոսենք միայն թուրքերու մասին, որ կգարձեին ինքս ինքնին, իրենք թուրք են, հանկարծ բացահայտվեցավ, որ չէ, թուրք չեն, հայ են, այնտեղ կա միլիոնավոր նաև այսօր որպես քուրդ ճանաչված, բայց իսկության մեջ իրենց արմատը հայ է։ Վաղը միսօր մենք պիտի իմանանք այն միլիոնավոր հայերու մասին, որոնք այսօր կգտնվին այսօրվա Թուրքիա կոչված պետության դիրաբերության տակ, որոնց իրավունքն է ունենալ իրենց ազգային պետությունը, Հայաստան պետությունը, որ միջազգային ճանաչումը ստացավ 19 հունվար 1920-ին։ Շատ դարօրինակ է, 60-ական թվականներուն Թուրքիո գրոնական հարցերու նախագահը, նախարարի մագարտակի դիտղոս մնե, որ գրոնական հարցերով կսպաղվի, անունը Լուտվի Դողան էր։ Լուտվի Դողանը հայ մոր զավակն է։ Ատմայրը ուներ երկրորդ զավակը, որ չարթերու արդեն հերացուցած էր Թուրքիային, հայտնված էր Բեյրութի մեջ, արդեն դարձած էր 60-ական թվականներու Լուտվի Դողանի եղբայրը, Բեյրութի մեջ դարձած էր հայ առաքելական եկեղեցիի պատրիարք։ Ուրեմն, երբ որ մայրերնին մահացավ 1961 թվականին, Բեյրութեն Քալուստյանը, պատրիարքը, գնաց իր մորը հուղարգավորության ներկա լալու, և մտավ այնտեղ իր գրոնական զգեստով, որպես քրիստոնյա պատրիարք, մինչ իր եղբայրը ողջ Թուրքիո գրոնական հարցերու նախարարն էր, Լուտվի Դողանը։ Այսպես է հայությունը։ Ինչ իմաստ ունի մեկ եղբոր քրիստոնյա ըլլալը, մյուսի իսլամ ըլլալը։ Ինչ իմաստ ունի։ Հարստություն է, ոչինչ։ Կարևորը երկուքն էլ հայ էին, հայ մայրը ծնված։ Ուրեմն, հարկելիներ, երկար պիտի չի խոսի մեզ այսօր, պիտի վերահաստատեմ, որ
յուրաքանչյուր այսօրվա Թուրքիո քաղաքացի, որու արմատները կբարձվին Թուրսկուքան, որ հայկական է, ուրեմն իրենք իրավունք ունեն Արևմտյան Հայաստանի լիարժեք քաղաքացին դառնալու. Մենք կհրավիրենք ձեզ թիմումներ ներկայացնելու և սրդերնից բաց, և ասի շնորհք մը չէ, որ մենք կշնորհենք, սա ձեր իրավունքն է, ձեր իրավունքն է, մեր կողմեն ինչ-որ ներողամդություն կամ շնորհք մը չէ, որ գնձայենք, սա ձեր իրավունքն է, դուք լիարժեք հայեր եք, մեր կողմեն ընդունված և բոլոր հայության կողմեն, եթե գա մասը, որ դեռ պատրաստ չէ, չգրնար ըմբռնել, որ իսլամ հայալ գա, ոչ քրիստոնյա հայալ գա, կամ որ հեթանոս հայ գա, անաստված հայ գա, տարբեր տեսակի հայեր կան, մեր հիմքը մեր բնիկությունն է և մեր գեներն են, այսօրով որ Արևմտյան Հայաստանի կամ ընդհանրապես հայկական պետության տարածքներու վրա չաբրիր, աշխարհով մեկ տարածված է, իր հետ տարած է իր գենը, չի գործվիր, այսօր արդեն սովորական սովորություն դարձած է, բարձ սովորություն դարձած է, ամեն մարդ իր գեները ստուգել է և իմանա, թե ինչ արմատներ էին կգուկա, կբացահայտվի, որ փարավոններն էլ հայկական գեներ ունեին, Եգիպտոսի սֆինքսը Արյուծ Մհերն է, որ կառուցած է, իսկ պիրամիդները Արյուծ Մհերի թորներն են, զավակներն են, որ բադվերը դվին և ծուցմունքները դվին կառուցելու, նույնը փյունիկեցիներու բահն է, նույնը ուրիշ Եվրոպայի մեջ, այսօրվա Արևմտյան Եվրոպան հայկական գեներու դոգոսը շատ մեծ է այնտեղ, ուրեմն մեր գենետիկ կոդն է, որ մեզ կբնութագրի և մեզ ինքնությունը, մեր ինքնությունը կորոշե, և ոչ թե գրոնը, իսկ բնիկությունը արդեն հիմնականն է, անանք որ հարկելի սիրելի հայրենագիցներ, Արևմտյան Հայաստանի ներս ապրող մեր քույրեր ու եղբայրներ, որոնք արդեն այսօր դուք բացահայտած եք, որ դուք հայկական արմատներ ունիք, ճակատնիդ բաց, դեպի արև ուղած, հայտարարեցեք ձեր հայ ըլլալը, ըլլա այսօր եթե դուք որպես թուրք ճանաչված եք, ըլլա որպես քուրդ, ըլլա որպես իսլամ, ըլլա որպես ալավի, զազավ, ինչ որ է, դուք հայ եք, և մենք ձեզ կընդունենք որպես հարազատներ և ձեզ կհրավիրենք մեր հետ միասին, ճանկերը միացնելով ազատագրենք մեր Արևմտյան Հայաստանը, մեր հայկական պետությունը և միասին կառուցենք մեր ապագա հայկական երկիրը։ Ցտեսություն մինչև հաջորդ հանդիպում։